Ծառայից ազատվելուց հետո Ավետիք Չարլեբյանին ուղեկցելին բժշկական կենտրոն, այդ պահից սկսած անընդհատ բժշկական հսկողության մեջ եղել։ Այսօր ուրեմն հերթական ուրեմն այցի ժամանակ բժիշկները Ավետիք Չարլեբյանի մոտ ախտորոշել են հիպերտոնիկ կրիզ, զարկերակային հիպերտենզիա երրորդ աճանի, այսօր այդ ստուգման ժամանակ ճնշումը եղել է 170-100, պատվաշան դարդան երևի Չարլեբյանի ինքը ավելի նորմալ կվազդի հիվանդության միությունն ու զարգացման տեմպը կապված մինչև կալանավորումից հետո այդ հիվանդության, այնուամենայնիվ մենք մեղադրում ենք Չարլեբյանին առաջարկել ենք այս հաշվի առնելով իր առողջական վիճակը հաշվի առնելով համապատասխան միջնորդությամբ նախորդ դիմել պատվաշան դատարանին դատականիստի հետաձգման խնդրանքով, սակայն մեղադրել Չարլեբյանը անգրել է մեզ այդ գործողությունը անել, ընդել է, որ ինքը պետք է մասնակցի դատականիստին, նրամանավան հաշվի առնելով են հանգամանքը, որ ըստ էության թափանոր միջոցի իրավաճի Չարլեբյանի նկատմամբ Չարլեբյանն է երկու օր ազատության մեջ է, ինքը ցանկություն հայտնեց մասնակցելու նիստին, սակայն մենք ուրեմն այնուամենայնիվ պարտավոր ենք ներկայացնել դատարանին, բնականաբար Չարլեբյանի ուրեմն համաձայնությամբ, և խնդրել դատարանին գնահատման առարկա դարձնել այս հանգամանքը, եթե դատական նիստը նման պայմաններում շարունակել է խիստ կարևոր է փոխում արդարադատության շահից, թող դատան որոշի, եթե չէ հերթական միօր նշանակվի դատական նիստը, այս ընթացքում Չարլեբյանը փորձի վերական հիմնարկությունը, որը կորուստի է մատնվել կալանավորման 2.5 ամիսների ընթացքում, ես կխնդրեմ փոխանցել դատարանին, ես դեմ չեք Չարլեբյանը փոխվածքի դատարանի ներկայացուց նաև բժշկական կենտրոնի ստրված խաղաց մեծահասակի ամբողջական բժշկական խաղից դրման օր ամիսը երկարին նշված է այսօրվա ամիս ամսատիմը, նշված է ախտորոշումը, որը արդեն պաշտպան հրապարակեց, և ժող բժշկի հետնորենի անուններն է նշված, վավերացված է ստորագրությամբ, և նշանակված ռեժիմը սրտաբանի սխողություն։ Հիմա հետևյալը, որ Չարլեբյան դուք նստած պատասխանեք իմ հարցերին, քանի որ առողջական վիճակի ընթացքում քննարկել առաջացել կամ այդ մասին քննարկել ներկայացրել դատարան, ձեր կարծիքն եմ ասելու, իսկ շարունակելու հետ, եթե հիմա այդ առարկայի գործի վիճակը չի մասնակցել դատարանի և առողջական խնդիր ունեք, ապա դատարանը կքննարկի և կերպարի դատարանը։ Եթե դուք գտնում եք, որ ինձ վիճակի է, քանի որ նշված ախտորոշումը զարգերական ինչ-որ այլն, ձեր հետ է կապված եք, դուք եք նրան դիմակում, իշխանողը ձեզ հանգարում, իշխական բավարար ընկերություններ նախագահողի ուշունալ պատճառով չի կարող նրանի նշանակել այդ ախտորոշումը քանի որ ուշունի դարձնա, այդ պատճառով խնդրում եմ ձեր հարցիքը հայտնել, դուք ինձ վիճակի եք մասնակցել արդյոք դատական նիստի և ինձ կարող շարունակել։ Դուք կարող եք ես կարող եմ միջը դուք փոխարցեք ճշմարիտ։ Սա պատասխան է դարձել։ Ես ինձ ես երկու բառով ուղղակի բարձրանալ եմ մտքի եւ ես մտքի քարը արդեն ունեմ հանձնակերական հիպերտենզիա առաջացանը եւ կարևոր է միջը կալանավորման ֆիլը։ Եվ գործին եք միջը դա։ Կալանավորման գտնվելու արդյունքում անալոգ վերջի շրջանում հիպերտենզիան սրվել է, ես կարողավար եմ նկատեցի, որ այն դրամիջոցները լուսանում է ամեն ամեն որ դրամիջոցներին, ապա բավարար արժանի, որ դուքսի զարգերական ճնշման դատաները կանխարգելի են։ Նախորդ դատականիստին ես չկարողացնում եմ կանալ, որովհետև բժիշկները արգելեց են, որ ես բժշկ զարգերական ճնշման դատաներ նաև վերաբերվել է որոշակի տենդ ջերմաքարերին։ Հիմա ես առողջ ծածկեցնենք այն, ես սիտուացիա նացիոնալ բժշկական կենտրոն, և տեսնում, որ զարգերական ճնշումը շատ բարձր է իսկապես, ապա ավելի քան ավելի դրանք մարսելու ծախսները և բժիշկները ախտորոշեցին արդեն լավապես հիպերտոնիկ կրիզ։ Մենք չնասած ես ինքս անձամբ իմ պարտքն եմ համարում ներկայան ավետական իստերին, որ դեպի վերջով անվերն բավական մեծ ուշադրություն կարող որոշակի դրանք դրանք
simplu si mai sătița costă de zi, nu știi, anche în fața zis că zi era ta parte de mine, e trec doamne, e șapte de eta zichet, bărău de spre sumeră, e să ne arată de sumeră, era ta mică. Asta vor să-mi cu bășimele, asta vor mă urmă jumătate de cum, sunt pe ta înghiu de tunării, și mă nicio să ne rie, mai mă închis pe jumătate de cum, care le-a de la ta mică. Și nu arată lucrurile când mete, este niște eta zichet, ca să nu nici o parte de mine, vreau să se încălătă de sumeră. Ես հասկացավ, որ դուք այսօր նա միտին դուրներ պատ խարմարելով ունի կարանալ, նիստին բայց միջակի չեմ սրտիցապոսներ ունենք, չիշտ հասկացած ես այլ, չիշտ հասկացած դատական նիստը Մեղադրյանի վատարողջիներու Ce am avut acum, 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 am avut ac